Բարև ձեզ, հարգելի օգտատերեր, բարև ձեզ, բանավեճի հարգելի մասնակիցներ։ Երկոստյան մեդիա կենտրոնում հեշտական բանավեճն է, մեր բանավեճի թեման է համայնքների միավորումը, և այս բանավեճին մասնակցում են տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման ու քաղաքացիական հասարակության ներգրավվածություններ։ Ներգրավեցնեմ իմ հյուրերին, Արսեն Աբրահամյան, Շիրակի մարզպետարանի գլխավոր քարտուղար, Արծրու Նիգիթյան, Ախուրյան միավորված համայնքի համայնքապետ, Արտակ Գևորգյան, Անի միավորված համայնքի համայնքապետ և Աբրահամ Արտաշեսյան, համայնքների ֆինանսիստների միավորում հասարակական կազմակերպության փոխնախագահ։ Ընդամենը մի քանի տարի առաջ մենք ունեինք 119 համայնք Շիրակի մարզում, 2021 թվականը սկսեցինք 42 համայնքով, 2022 թվականը սկսեցինք արդեն 6 համայնքով, ավանդական Շիրակի մարզի 5 շրջանները, որոնք կային, Արտիկ, Անի, Ախուրյան, Ամասիա, Աշոցք և Գյումրի, և այդ ամենը միավորման արդյունքում, միավորման հայեցակարգը շատ մեծ բաներ էր խոստանում մեզ, թե դրա արդյունքում ինչ է լինելու, և հիմա փորձենք հասկանալ, դրանք իրագործվել են, թե ոչ, որոնք են այդ միավորման դրական և բացասական հետևանքները, և այդ միավորում է, թե խոշորացում, որովհետև իմ տեսակետից ավելի շատ խոշորացում է տեղ ունեցել, եթե հաշվենք յուրաքանչյուր միավորված համայնքին այդպես 20 բնակավայր է ընկնում, արդյոք մարդկային ռեսուրսների տեսանկյունից 20-ապատիկ ավելացում կա, թե չկա։ Խնդրեմ, պարոն Աբրահամյան, միավորման բացասական հետևանքները ձեր տեսանկյունից։ Շնորհակալություն հրավերի համար, ողջունում եմ բոլոր ներկաներին։ Փաստորեն Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման համակարգը ներդրվել էր 1996 թվականից, երբ արդեն ստեղծվեցին համայնքները և նաև տարածքային կառավարման մարմինները, և մոտեցումը եղել էր նրանում, որ բոլոր առանձին բնակավայրերը այնտեղ, որտեղ որ վարչատարածքային որոշակի բաժանում կար, անձանց խումբ, նախկինում գյուղեր, ավաններ, քաղաքներ, իրենք վերածվեցին համայնքների, և ժողովրդավարության հաստատման ու ներդրման տեսակետից այդ ժամանակվա մոտեցումը կայանում էր նրանում, որ սա լավագույն ձևն է և ձևաչափն է, որպեսզի մենք ունենանք իրական ժողովրդավարության զարգացում տեղերում և ընդհանրապես պետության մեջ, բայց տարիների ընթացքը, շուրջ 15 տարիների ընթացքը ցույց էր տվել, որ և ցույց տվեց ակնառու իհայտ եկան բազմաթիվ բացեր և բազմաթիվ թերություններ, որոնք որ ըստ էության անհրաժեշտություն էին առաջացնում, որպեսզի տվյալ ոլորտում իրականացվեն բարեփոխումներ։ Հայեցակարգի մշակումից հետո պետական մակարդակով որոշում կայացվեց ոչ թե համայնքները միավորել միանգամից ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, այլ որոշակի սկզբից պիլոտային ծրագրեր, հետագայում նոր անդրադառնային տվյալ պիլոտային ծրագրերի արդյունավետությունից ելնելով։ Սակայն, քանի որ ըստ էության այդ միավորումները համայնքների տեղի ունեցան սկզբնական փուլում ոչ արդեն իսկ մշակված ու ներդրված այդ սկզբունքների հիման վրա, այլ թե առաջի խոշորացումը, թե հետագա երկու փուլերի խոշորացումը ըստ էության միտված էին առանձին, դա իմ տեսակետն է, որոշակի քաղաքական կամ ինչ-որ անձանց խմբերի կարիքներ բավարարելու, ըստ էության ռեֆորմները իրենք տեղային մակարդակում որոշակի արդյունավետություն կամ ինչ-որ բան չէին էլ կարող ապահովել, դա տեղի էր ունենում համայնքների մեխանիկական, այսպես ասած, միաձուլում, բայց ոչ միաձուլում, խոշորացում, հենց դուք ճիշտ օգտագործեցիք տերմինը։ Հետագայում արդեն 2018 թվականի հեղափոխությունից հետո իրադարձությունները զարգացան այլ կերպ, որոշում կայացվեց, որ բոլոր համայնքների
միավորումը պետք է լինի միասնական մեկ ձևաչափով, դիցուք դա նախորդ խորհրդային միության ժամանակաշրջանի շրջանների տեսակետից, շրջանային միավորման տեսակետից համայնքներ ունենալն էր, և ինչում ներկայանում գլխավոր նպատակը, որպեսզի իրականում տեղերում, համայնքներում մենք ունենայինք համայնքային գույքի, համայնքային ֆինանսական միջոցների, մարդկային ռեսուրսների արդյունավետ կառավարում։ Համայնքների խոշորացումը ըստ էության ինքը ոչ թե ինքնանպատակ է, այլ միտված է այն նշած այս արդյունավետությանը հասնելու, և ինքը, քանի որ այդ ոչ թե գրված սկզբունքը միայն վերջերս է արդեն ներդրվել, դեռևս վաղ է որոշակի եզրահանգումներ անել, թե այնուհանդերձ դա դրական երևույթ էր, թե բացասական, բայց մինչև պետական համակարգում աշխատելը, ես երբ որ աշխատանքի բերումով 4 տարի առաջ էր որոշում կայացրեցինք մեր խմբով իրականացնել հետազոտություն, թե որ մոդելն է խոշորացման արդյունավետ, և այդ ժամանակ արդեն կային շուրջ 34 խոշորացված փնջեր, ընդ որում 2-3 գյուղական համայնքներ, կար մինչև 10 գյուղական համայնքներ, կար քաղաքային համայնք գյուղական համայնքների հետ միասին, և ընդհանուր կար նաև մոդելներ շրջանային մակարդակով խոշորացված, և մեր հարգարժան գործընկերների ֆինանսիստների միավորման արդեն իսկ մշակած մեթոդով, հա, համայնքային ինդեքս այդ տերմինալոգիան, որոնք որ իրենք օգտագործում են համայնքների զարգացման չափորոշիչը որոշելու համար հանրապետության մագարտակով, մենք տեղայնացրեցինք, և այս հետազոտությունը ցույց տվեց, որ շրջանային մագարտակը դեռևս 3 տարի առաջ միավորումների մեջ դեռևս ամենաարդյունավետն է, որպեսզի համայնքներում մենք ունենանք ռեսուրսների արդյունավետ կառավարում։ Շնորհակալություն, ես պետք է խնդրեմ մեր բանավեճի մասնակիցներին ավելի համառոտ լինել, որտեվ հնարավոր է, որ հետագայում լինեն հարցեր, որոնց ժամանակ դուք կարող եք ավելի մանրամասնել։ Հիմա պես շատ ընդհանուր ձևով, պարոն Իգիթյան, դուք երկար տարիների համայնքապետ եք, և նշված համարյա բոլոր մոդելներին լավ ծանոթ եք, ձեզ համար հեշտ կլինի համադել և ասել, որոնք են համայնքների միավորման դրական ու բացասական արդյունքները։ Խնդրեմ։ Նախ առաջինը ասեմ, որ կոմնադիսներից մեկն եմ եղել համայնքների խոշորացման, կառավարման համակարգի փոփոխման, բազմաթիվ դրական արդյունքներ կան, և նաև բացական կողմերն են բավականին շատ։ Առաջինը, որ տարբեր անտատ տասնյակ տարիներ քննարկվել է խոշորացում, միավորում, տարբեր ձևակերպումներ են տվել, բայց իրականում կառավարման համակարգի, նոր կառավարման համակարգի ներդրում էր, այդ սխալ ձևակերպումները թույլ տվեցին մեր ազգաբնակչությանը սխալ պատկերացումներ ունենալ, և բոլոր տեղերում դժգոհություն են եղել խոշորացումների հետ կապված, որտեղ մենք լսումների ենք գնացել, որտեղ մեր ընկերներն են գնացել, կառավարության ներկայացուցիչներն են գնացել տարածքային կառավարման նախարարության, բնակիչները ընդունել են այլ կերպ, որ իրենց ճյուղը, բնակավայրը միանում է ավելի խոշոր ախուրանին կամ ասենք մեկ այլ կենտրոնի, և սա բացաբեր էր անդրադառնում բնակիչների կողմից։ Մինուսների բացական կողմերից նա էր, որ հայեցակարգ սկզբից մշակվեց, հայեցակարգ, որը հայեցակարգով չշարունակվեց խոշորացումը, որը լուրջ թերություններ և բաստողումներ առաջ բերեց, և անտած սկսեց այդ հայեցակարգը արդեն չգործելը, փոխվելը, և արդեն բավականին ժամանակ տարբեր հայեցակարգերով վերջապես կարծես թե այս վերջի փոփոխություններն արդեն նախկին շրջանների մագարտակում խոշորացումը դարձավ բոլոր ամբողջ հանրապետությունում բոլորի համար նույնը, և սա որպես հայեցակարգ կարելի ընդունել, որ արդեն ամբողջ հանրապետությունում նույն հայեցակարգն էր։ Նախկինում նաև ասեմ, որ ազնվորված էր շատ տեղերում միացումը պատգամավորների կամքով, որոշ իշխանավորների և այլն, թողնենք դա, դրական և բացական կողմերը, դրական կողմերը, որ միավորված արդեն ընդհանուր ծրագրերի իրականացման առումով, սա նպաստեց, որ հնարավորություն ստեղծեց համաչափ զարգացմանը ամբողջ հանրապետությունում բոլոր բնակավայրերում, իհարկե այստեղ մոտեցումները տարբեր են, նաև կախված են նրանից, թե ով է ղեկավարում, ինչ ավականի են դրված, ով է համայնքի ղեկավարը, մոտեցումները սա այստեղ դրականները բավականին մեծ են,
Բացականներից ես որպեսզի ավելի կարճ լինենք, ասեմ, որ տեղական իշխանությունը հնարավորինս պետք է մոտ լինի ժողովրդին, բնակչությանը։ Շրջանային մագարտակում բավականին դրականները բավականին շատ են, բացականներից ես ասեմ, որ մենք ավելի հերացանք ժողովրդի հետ շփումից, անձնական շփումից, որը ես շատ կարևորում եմ տեղական իշխանությունների համար։ Շրջանային մագարտակում բավականին արդեն բարդ է այդ անմիջական շփումը, բնակիչների հետ շփումը, որպես տեղական կառավարում, տեղական ինքնակառավարում, սա որպես ես բացական եմ դիտում, իսկ մնացածն արդեն փորձը կա, ցույց է տվել, որ այն շատ համայնքներ կային, որտեղ տասնյակ տարիներ որևիցե ծրագիր չէր իրականացվել, այսօր արդեն խոշորացման արդյունքում, այդ թվում նաև Ախուրյանը երկրորդ անգամ է խոշորացել, 4 տարիների խոշորացման արդյունքում 17 թվականին առաջ անգամ խոշորացվեցինք, խոշորացվեց Ախուրյանի տարածաշրջանը 8 բնակավայրով, եւ բավականին արդյունքները տեսանելի են, կարող ենք դա թվարկենք, Ագնարուն նաև օրինակն էլ բերեմ, որ Արևիկ գյուղում վերջերս նաև մենք լսումներ էինք, բնակիչները միանշանակ արդարացրեցին, որ վերջին 20 տարիների ընթացքում այդքան աշխատանք չէր կատարվել գյուղում, ինչքան այս 3 տարվա ընթացքում վերջին։ Սա արդյունքներից մեկը, կարելի բազմաթիվ օրինակներ բերել։ Շատ լավ, եթե շարունակության մեջ խնդրեմ, պարոն Գևորգյան, ձեր տեսանկյունից, որոնք են դրական եւ բացասական հաղորդաշարը իրականում նման կարգի քննարկումները կարևոր են, որով մենք կարողանում ենք այն աշխատանքները, որոնք պրակտիկ կատարվում են, բայց երբեմնի նաև հասանելի չեն կամ ժամանակի կամ աշխատատարության տեսանկյունից հնարավոր չէ բնակչության մեջ իրազեկել, կոնե այն պրակտիկան, որը մենք կարողանում ենք կրել մեր ուսերին, կարողանանք իրազեկել մեր հանրությանը։ Իհարկե համայնքների խոշորացումը, որը կարծես թե վերջին 5 տարիների ընթացքում ավելի արդիական դարձավ եւ ամբողջական արդեն դարձավ Հայաստանի Հանրապետությունում, ունի իր դրական եւ բացասական ազդակները, նայած ով որ տեսանկյունից է փորձում նայել եւ հարցին ինչ կերպ է փորձում մոդենալ։ Բայց անմիջապես ժողովրդի կողմից որպես լիազորություն ունեցող անձով վստահվել է կամ աշխատակազմ, որոնք աշխատում են նաև այդ գործընթացի մեջ, առաջի կրողները մենք ենք, որով մենք նկատում ենք նման կարգի թերություններն ու առավելությունները։ Ամենագլխավոր խնդիրը այն է, որ համայնքների խոշորացման գործընթացով ֆինանսների կարևոր եւ արդյունավետ կառավարման հիմքը ապահովվեց։ Այսինքն, տեսեք, եթե մենք ունեցել ենք Անի համայնքը կոնկրետ 17 բնակավայր եւ յուրաքանչյուր բնակավայրում եղել է մեգական աշխատակազմի քարտուղար, գլխավոր մասնագետ, տեխնիկական սպասարկման մասնագետներ, դա խտացումով բերել է բյուջեի որոշակի տնտեսման, որը բյուջեի արդյունավետ կառավարման է բերվել։ Եվ համայնքները, որոնք նախկինում առանցին գործել են որպես առանցին pedagogan մարմիններ, բյուջեների զգալի մասը 80-90% կարելի ասել ծառայել է մենակ աշխատավարձի ֆոնդին, եւ ինչ զարգացման մասին էր խոսքը եւ ինչ ծրագրերի մասին էր, եթե հնարավոր լիներ դրանք իրագործել։ Եւ եթե աբարկներ կային կամ գանձումների թեր գանձումներ, սա իր հերթին բերում էր այն վնասակար ազդեցությանը, որ տվյալ համայնքում ընդամենը պահպանման եւ սպասարկման ծառայություններ էր իրականացվելու, եւ զարգացման ծրագրերի մեջ ներդրումներ չէին կարող կազմակերպել։ Այս տեսանկյունից հնարավորություն ստեղծվեց այդ ֆինանսական միջոցները տնտեսել եւ որոշակի նաեւ հավելյալ ծրագրերի հաշվին համայնքներում բերել նոր զարգացման տենդենց։ Իհարկե ազգաբնակչության համար կան դժվարություններ եւ դժգոհություններ, քանի որ նրանք հարգադրված, եթե իրենք իրենց տեղի մասնագետների միջոցով պետք է կարողանային ծառայություն ստանալ կոնկրետ ճարտարապետական հողաշինական ոլորտով, եթե վարչական ղեկավարի լիազորությունները կամ մասնագիտական կարողությունները չի բավարարում, որ կարողան կամ ֆունկցիաները այդ հարցի լուծմանը, նրանք հարգադրված են համայնքային կենտրոն այցելելու եւ համայնքային կենտրոնով իրենք լուծումներ ստանալու, որը ժամանակ, աշխատատերություն, անհարմարություն եւ նաեւ ֆինանսական ռեսուրս է պարունակում։ Իհարկե Անի համայնքը այս հարցում ունի մեկ կարեւոր առավելություն եւ առաջընթաց, որ նոր տեխնոլոգիայի կարողացել կիրառել համայնքների խոշորացման գործընթացում աշխարհի կարծես թե նաև մագարտագով, որի վերաբերյալ կան նաև գիտական դիսերտացիաներ են գրվում, ունենալու շրջիկ համայնքապետարան հագեցած իր բոլոր բազային հնարավորություններով եւ տվյալ մասնագետներին անհրաժեշտության դեպքում գործուղել տվյալ բնակավայրեր, որբիսի բնակիչներին ծառայություն մատուցեն, այսինքն ոչ թե քաղաքացին կարողանա այցելել համայնքային կենտրոն և անհարմարությունների մեջ իբերելով իր խնդիրը, այլ տվյալ մասնագիտական կարողություն ունեցող ներգրավացուցիչներ այցելեն քաղաքացուն եւ տեղում դիտարկեն խնդիրը եւ ավելի առարգայական պատկերացնեն։ Սա է հիմնական այն կարճ մոդելը, որով կարող եմ ասել թե դրական կողմը եւ թե բացասական կողմը, հատկապես այստեղ դժվարությունները առնչվում են նաեւ քաղաքացիների հետ, որի հետ կառավարման մոդելով կարելի է գտնել լուծումներ
որքանով կարելի է հարմարացնել, դա արդեն յուրաքանչյուրի ճաշակի խնդիրն է։ Շնորհակալություն եւ նույն հարցը, բայց արդեն քաղաքացիական հասարակության տեսակետից, մանավանդ որ ձեր կազմակերպությունը ոլորտը գիտի ներսից, գիտի ակունքներից սկսած։ Խնդրեմ, պարոն Արտաշես։ Ես որպես դրական կողմ նախ առաջ ուզում եմ նշեմ կառավարման որակի բարձրացման էֆեկտը։ Այսինքն, եթե մենք փորձենք նայել համայնքների միջև խոշորացում եւ խոշորացումից հետո, մենք զգալի նկատում ենք, որ համայնքի ղեկավարի դերը որպես այդպեսին շատ մեծ էր, եւ նույն ժամանակ ավականու դերակատարումը շատ ցածր էր։ Դառնում էր, որ մենք ըստ մի մոդել էինք վերցրել, որը պիտի հակակշիռների մեկը մյուսին զսպելու եղանակով փորձեր որոշումների արդյունավետ ակայացման տաներ, բայց ունեինք ավականի, որը չէր գործում օբյեկտիվ պատճառներով, եւ դրա հետեւանքով ուժեղ համայնքի ղեկավար, որը այլ վերահսկողությունից դուրս էր դառնում։ Այդ պարագայում ասել, որ մենք ունենանք արդյունավետ տեղական ինքնակառավարում, չէր ստացվի, ու պատճառը, որ այս հակակշիռների խախտվել էր, այն էր, որ համայնքները այնքան փոքր էին, որ տեղական իշխանությունների հետաքրքրվածությունը լինել ավականի ու հանդես գալ որպես վերահսկող, որոշում կայացնող մարմին, բացակայում էր, ու այդ պրակտիկան ունենք, որ համայնքի ղեկավարը ընտրվելուց ինքն էր փորձում հասկանալ, թե ավականին ոնց էր ձևավորվում, որովհետև շատ դեպքերում ավականին կամ չէր հասկանում խիայեկի ավականի դառը, կամ ուղղակի չէր ուզում ավականի դառնալ։ Այդ առումով մեզ ինչ-որ մի բան էր պետք անել, որպեսզի կարողանայինք մարդկանց իշխանությունների առաջնորդների հետաքրքրությունը առտեղական ինքնակառավարում բարձրացնենք ու կարողանայինք այդ որոշումների կայացման գործընթացը բալանսավորենք ըստ երկու մարմինների՝ համայնքի ղեկավար եւ ավականի։ Դրա հետ մեկտեղ մենք էլի մի փոքր թերություն ունենք, էլի փոքր լինելով, ինչպես արդեն նշվեց, բյուջեները ու զարգացման ծրագրերը, այդ տեսլականը, թե ոնց է համայնքը զարգանալու, բավականին ցածր մակարդակի վրա էր, այսինքն եթե մարդը հասկանում է, համայնքը հասկանում է, որ ռեսուրս չունի աճելու, հետևաբար իրանց խնդրել, որ իրանք հնգամյա զարգացման կամ ավելի երկար ռազմավարություն ունենան, մի փոքր իրանց համար անհասկանալի, որովհետև եթե այսօրվա դրությամբ նույն աղքատ մարդուն ասենք, դու ոնց ես տենում քեզ 10 տարի հետո, այդ մարդը հələ այսօր հացի խնդիր ա լուծում, ինքը զարգացման համար չի կարա տեսլական ձևավորի։ Այդ պարագայում, եթե մենք կարողացել ենք խոշորացնել, կարողացել ենք հնարավորինս մեծ ռեսուրսներ ստեղծենք, այսօր համայնքը լուրջ մարտահրավերների առաջակայքնած, մասնավորապես հնգամյա զարգացման ծրագիրը ավելի պատշաճ մակարդակով ձևավորելու ու հերուն ավելի տեսնելու։ Ստեղ բացասական էֆեկտներից հա ինչ որ էլի բավականին նշեցին, բայց ես էլի պիտի հետ գամ նրան, որ քանի որ ասում ենք 80%, 90% աշխատակազմին էր գնում, բայց այդ 90% նույնիսկ գումարը բավականին ցածր էր, եւ աշխատավարձի մակարդակը, որ պիտի տայինք համայնքային ծառայողին, որ ինքը պատշաճ որակից առաջներ մատուցել բնակչությանը կամ հենց 5-ամյա զարգացման ծրագիր գրեր, էլի նվազագույն աշխատավարձի շեմին էր։ Հիմի համայնքները խոշորացել են որպես այդպիսին, բայց ֆինանսական հոսքերը, երկրորդ փուլը չկա, որ ֆինանսական ապակենտրոնացում լինի։ Ու այսօրվա բերելա նրան, որ եթե այն ժամանակ համայնքային ծառայողը աշխատում էր մի փոքր համայնքի համար ու իր ծառայություն, հա, իր ստացած աշխատավարձի դեմ էլի կարողա համադրել լիներ, այսօր համայնքը խոշորացրելա, բայց համայնքային ծառայողը ստանում է նույն գումարի աշխատավարձը, որովհետև էլ համայնքը չի բերում։ Դառնում է, որ այն մարդուն, որ այն ժամանակ ավելի հեշտ էր աշխատում նույն գումարը, այսօր դրությամբ ավելի բարդ է աշխատում, բայց ստիպված է ավելի մեծ գործ անել, որը բերում է իր շահագրգռվածության փոքրացումը ավելի որակյալ ծառայություն համ։ Սա կարամ ասեմ այն բոլոր նշաններին իլերում են, որ բացասական էֆեկտներից է եղել, պիտի դրա մասին շուտ մտածենք։ Շատ շնորհակալություն։ Երկրորդ հարցին խնդրեի ավելի համառոտ պատասխաներ, որտեղ առաջինը այդպես ընդհանուր զարգացումների մասին էր։ Արդեն խոսք եղավ համայնքների բնակավայրերի համաչափ զարգացման մասին։ Ես որպես Շիրակի մարզում ապրող բնակիչ ու ակտիվ որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ լինում եմ տարբեր բնակավայրերում, իհարկե մեծ դժվարությամբ եմ արտասանում բնակավայր բառը, որովհետև ես ուր որ գնում եմ, ես հասկանում եմ, որ ես գնացել եմ համայնք։ Ամեն ինչն է խոսում համայնքի մասին եւ ոչ թե պարզապես բնակավայրի։ Մենք այսօր չենք քննարկում եք թե տերմինաբանությունը, թե որն է ավելի ճիշտ, բայց բնական է, որ մարդկանց համատեղ, հա, համակ բնակեցումը եւ դրա ձևավորված այդ բոլոր փոխհարաբերությունները
համայնքային են, եւ ոչ թե բնակավայրային։ Դրա մասին չէ խոսքը։ Ես այդ համաչափ զարգացումը կամ մեկ առանձին վերցրած միավորված համայնքի շրջանագներում, հա, ապակենտրոնացումը եւ բազմապևեր համայնքի ստեղծումը, որը կարող է նպաստել այդ ներբնակավայրային կաբերի ավելի աճմանը, չեմ տեսնում, պարոն Աբրամյան։ Միավորում ինչքանով է ապահովում բնակավայրերի համաչափ զարգացումը ձեր կարծիքով։ Տեղական ինքնակառավարման նախորդ փորձը միանշանակ ցույց էր տալիս, որ բնակավայրերի համաչափ զարգացման հասնել նախորդ մոդելով անհնար էր, եւ ակնհայտ էր, որ այդ փոփոխությունները, որոնք որ նաեւ միտված էին իթիվս այլ գործոնների ունենալ նաեւ բնակավայրերի համաչափ զարգացում, հենց pedagogan տեսագետից եւ pedutyan որպես շահ հենց դա էր, որբիսի համայնքներում հնարավորություն ստեղծվի համաչափ զարգացման։ Այն գաղապարը, որը դրված է համայնքների միավորման մեջ եւ մասնավորապես հենց շրջանային մագարտակով, միտված է դրան եւ գործընտասներն էլ, երբ որ նույն քաղաքական գործընտասները, երբ որ ավագանիների ձևավորման հարցում հենց օրենսգրկով սահմանված է, որ նախանդրական փուլում բնակավայրերի առնվազն 50%-ից ներգացուցիչներ պետք է ընդգրկված լինեին նախանդրական փուլում, միտված էր հենց այդ նպատակը լուծելու համար, նաև դրան էր միտված ֆինանսների համախմբման գաղապարը, որը հնարավորություն էր ընձեռում արդեն մի շարք խոշորած միավորված համայնքի կազմում ընդգրկված այն բնակավայրերում, որտեղ որ նախկինում տվյալ ծրագիրը հնարավոր չէր իրականացնել հենց ֆինանսական իր մոտ գործոնով պայմանավորված, այլևս արդեն հնարավոր է։ Եվ շատ երրորդ կարևորագույն գործիքը կա համաչափ զարգացմանը միտված, դա ենթակառուցվածքների զարգացման սուբվենցիայի ծրագրերի գաղապարն է, որը ըստ էության ամենայն դեպս վերջին 2-3 տարիների ընթացքում, եթե տեղերում համայնքները ներգրավում են ծրագրեր ֆինանսական միջոցների բացակայության հիմքով, այդ ծրագրերը երբեք չեն մերժվում։ Այսինքն կա բացված պատուհան, որով որ պետությունը եւ տարածքներում եւ համայնքներում պատրաստակամ է այդ ծրագրերի միջոցով ապահովել համայնքների համաչափ զարգացումը։ Այստեղ խնդիրը մի քիչ այդ բանի մեջ է եւ ինչից է ինքը որ արգելակում է որոշակի իմաստով դա, որ համայնքներում, նոր խոշորացված համայնքներում այդ որոշակի կարողությունները ըստ մեր իմ տեսագետի բացակայում է, եւ շատ դեպքերում այդ զարգացման միասնական տեսլականը, այն ընդհանուր զարգացման ծրագիրը, որի մասին նշեց պարոն Արդաշեսյանը, բացակայում է։ Այսինքն այդ սուբվենցիոն ծրագրերի ներգայացումը համապատրաստից է տեղի ունենում եւ այսպես իրավիճակային ավելի շատ։ Այն դեպքում, երբ որ մենք պետք է գանք հայեցակարգային երկարաժամկետ գայուն զարգացման գաղապարին։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Նիգիտյան, ձեր միավորված համայնքը առանձնանում է նրանով, որ եղազների մեջ ամենամեծն է եւ բնակչության քանակով եւ այդ համայնքների զարգացման արդեն միջև է եղած դե ֆակտո եւ դե յուրե, նույնիսկ երկու կենտրոն ունի, որովհետև շրջապատում է, հա, Գյումրի քաղաքը, համաչափ զարգացման ավելի մեծ հնարավորություններ ունի, որովհետև ենթակառուցվածքները այստեղ ավելի զարգացած են, քան Ամասիա Աշոտը, ասենք, բայց այնուամենայնիվ այս միավորումը, այդ համաչափ զարգացմանը ինչով եւ ինչքանով է նպաստում։ Արդեն իսկ վերջին 4 տարիների փորձը ցույց տվեց, որ լուրջ փոփոխություն տեղի ունեցավ եւ համաչափ զարգացումը հնարավորություն դարձավ, իրականություն է դառնում։ Նախկինում եթե առանձին վերցրած որևիցե գյուղ, օրինակի համար բերեմ, որ մենք հիմի նաեւ մինչեւ այս վերջնական խոշորացումը 260 միլիոն դրամի նախադպրոցական մանկապարտեզ ենք կառուցում Ջրարատ գյուղում, եւ հիմա շարունակվում է այդ նույն նախագծով մի քանի արդեն գյուղերում ենք դրել։ Առանձին վերցրած, եթե մենք վերցնում ենք Ջրարատ գյուղի օրինակով, Ջրարատ գյուղում նման մանկապարտեզ կառուցելը անհնարին է եղել ընդհանրապես, ու մինչեւ խոշորանալ, եթե չեր խոշորանում, առավել եւս հնարավորություն չեր ունենա, որովհետեւ բյուջեն շատ փոքր էր, 260 միլիոնի մանկապարտեզ կառուցելը դա արդեն անդրադեսական էր, բայց այսօր արդեն մենք ունենք փաստ եւ արդեն 4 տարիների խոշորացման արդյունքում
4-5 համայնքներում նոր մանկապարտեզներ կառուցվեցին եւ բացվեցին, որը վերանորոգվեց, որը կառուցվեց եւ այսօր արդեն գործում է։ Միայն կառուցելը չէ, որ այստեղ խնդիր է, նաեւ հետագա պահպանումը եւ շահագործումն է, որովհետեւ մեկ խմբանոց իսկ մանկապարտեզի համար տարեկան մոտավորապես միջինը 12-ից 13 միլիոն դրամ է պետք, որ այդ մանկապարտեզը կարողանաս աշխատացնես։ Էլ չեմ ասում շենքի կառուցումը եւ մնացած հարցերը։ Կոմունալ ծառայությունների հետ կապված բոլոր բնակավայրերում արդեն կամացի ծնդարձակում է, այդ աշխատանքները կատարվում են։ Ակնհայտ է, խոշորացման արդյունքում համաչափ զարգացումը այստեղ ճիշտ կառավարման խնդիրն է մնում, համայնքի ղեկավարի ավականու ճիշտ ապահովումը, որովհետև հավասարաչափ ոչ թե ամբողջը կենտրոնացնեն, որովհետև նման խոսակցություններ եղել են, փորձ եղել է կենտրոնում, համայնքի, տվյալ խոշորացված համայնքի կենտրոնում, այլ հավասարաչափ բոլոր բնակավայրերում այդ տարիների ընթացքում բնական է։ Միաժամանակ չես կարող, ասենք Ախուրյան համայնքի 35 բնակավայր է, միաժամանակ մի տարում չես կարող 35 բնակավայրերում լուրջ աշխատանքներ կատարես, բայց տարին 5-ից 10 գյուղերում բնակավայրում կարող ես ծրագիր իրականացնես եւ մոտ ապագայում 4-5 տարվա ընթացքում բոլոր բնակավայրերում կարող ես լուրջ տեսանելի աշխատանքներ կատարես։ Բացերից մեկը նաեւ ասեմ, որ այս աշխատանքների կազմակերպման խոշորացման արդյունքում բյուջեն միավորվեց, ունեցանք ընդհանուր բյուջե, բայց այն ինչ որ եղել էր նախկինում, բոլոր բնակավայրերը գյուղերն ունեցել էին իրենց բյուջեն, դա փոփոխության չեն տարգվեց, նաև դոտացիան իշխան տերյակեմ առանձնապես փոփոխության չեն տարգվեց, լրացուցիչ գումարներ չտրամադրվեց, արդյունքում մենք ակնկալում ենք նաև, որ խոշորացման արդյունքում պետք է պետության կողմից հատկացված միջոցներն ավելացվեր։ Այս դեպքում ավելի լիարժեք մենք համաչափ զարգացման մասին կարող ենք խոսել, իսկ դա տեղի չունեցավ ամբողջ նաև խոշորացման արդյունքում, որ մենք քննարկում էինք, մենք նկատի ունեինք նաև, որ պետությունը բավականին պետք է ավելացնի համայնքներին տրամադրվող ընդհանուր բյուջեից գումարի չափը, որը մենք գիտենք, որ ընդհանուր բյուջեի մեջ շատ չնչին տոկոս է կազմում համայնքներին հատկացվող գումարը։ Սրա մասին մենք լուրջ անելիքներ ունենք եւ մտածելու տեղ ունենք։ Խնդրեմ, պարոն Գևորգյան, Մարալիգի, Լանջիգի, հա, Անիպեմզայի հավասարաչափ զարգացմանը հասել ենք մենք։ Բնակավայրերի համաչափ զարգացումը դա առաջինը նախ ֆինանսների առկայությունն եմ գնահատում, եւ երկրորդ ճիշտ կառավարում եւ խնդիրների ճիշտ իրազեկվածություն։ Այստեղ շատ կարևոր է, որ համայնքների հնգամյա ծրագրերը կազմելիս իդերև հանվի այն խնդիրները, որոնք ճիշտ գույքագրվին եւ ճիշտ ներգայացվեն համայնքի զարգացման հնգամյա ծրագիրը կազմելու փուլում, որը պլանավորման գործընթացում կարողանանք առաջինը ճիշտ ձևով կազմակերպենք։ Երկրորդ, նաև քաղհասարակություն, որը նաև եթե տեղում խնդիրներ կան, որոնք ճիշտ չեն մոտեցել կամ ճիշտ չեն արձանագրվել, քաղհասարակության կողմից ներգայացվեն այն խնդիրները, որոնք ինչ որ տեղ մնացել են ստվերում։ Եվ ասեմ, որ համայնքների խոշորացման գործընթացում իրականում հնարավոր է հասնել համայնքների զարգացման բնակավայրերի, եւ ինչու՞ չէ նաեւ համաչափ ճիշտ զարգացում իրականացնել։ Առաջին 2-3 տարիների ընթացքում անցումային փուլում խոշորացման մենք փորձեցինք յուրաքանչյուրի ունեցած ֆինանսական միջոցները, կարելի ասել, որը նախկինում ունեին իրենց բյուջեներում, սեպական եգամդայինով եւ պետության կողմից հատկացվող դոտացիաներով հանդերձ հետ վերադարձնել յուրաքանչյուր բնակավայրին, այնքանով, որքանով խնդիրները կարող էին այդ գումարների շրջանակներում լուծվել։ Բայց արդեն վերջին 2 տարիների ընթացքում փոխել ենք նաև մենք մարդավարությունը, մեկ օրինակ, որը մենք փորձեցինք կազմակերպել եւ այդ ունեցած աշխատանքի արդյունքում ունեցանք այն տենդենսը, որը իրոք բերեց բնակավայրին ճիշտ լուծում, դա լուսախփյուր բնակավայրին է վերաբերվում, որը տարիներ շարունակ Անի համայնքի երկրորդ, երրորդ ջրազուրկ բնակավայրն էր, որը ընդհանրապես ջրագունք ուներ, բայց չուներ ներքին ջրամատակարարման ցանց, եւ նաեւ ինչու՞ չէ օրվա կարկավորիչ ջրամբար։ Եվ համագործակցելով սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում նաև Անի համայնքի ունեցած ռեսուրսներից մենք ներդրում կատարեցինք եւ կարողացանք, երբ հարցը, որը չարճրկված էր տարիներ շարունակ pedagogan տարբեր մարմիններում եւ գրեթե անլուծելի ֆինանսների արկայության բացակայության պայմաններում, այս հարցը ընդամենը 2 տարում մենք կարողացանք հասցնել ավարտին, եւ լուսախփյուր բնակավայրը դարձավ այն 100%-անոց ջրաֆիկացված բնակավայրերից մեկը նոր համակարգով, որբիսին շատ քիչ բնակավայրեր ունենք։ Սա առաջին ձեռքբերումներից մեկը, բայց այստեղ շատ կարևոր է ձեր ասածի նման ունեցած
ճիշտ զարգացումը եւ ճիշտ գնահատումը։ Այսինքն մենք բնակչության հետ կատարեցինք նաեւ քննարկում եւ նաեւ թիմի ներսում եւ նաեւ ավագանու կազմում, որ գիտեք, մենք 2-3 կամ մի քանի տարիների ունեցած ռեսուրս խնայելով մենք պետք է կարողանանք ներդնել մեկ բնակավայրին գլոբալ խնդիր լուծելու համար, եւ առնվազն 2-3 տարի տվյալ բնակավայրի վրա մենք շատ չնչին ներդրումներ կկազմակերպենք, եւ մյուս բնակավայրը, որը ունի ավել խնդիրներ, մյուս բնակավայրի զարգացման խնդիրները լուծելու համար։ Այս տարի եւս մենք ունենք բավականին ծրագրեր, որի մեջ որոնք որ խոշոր ծրագրեր են վերծված սուբվենցիա նաեւ ներդրումներով, մասնավոր ներդրողներով եւ մասանելով նաեւ համայնքի բյուջեի ռեսուրսներով, մենք հնարավորություն ստեղծեցինք, որպեսզի նման տենդենսը կարողանանք շարունակել։ Իհարկե համայնքների զարգացման տեսանկյունից մենք բավականին լուրջ ռեսուրսներ բոլոր տեղ բնակավայրերում կազմակերպել ենք, օրինակ մասնավորապես ասեմ նաեւ լուսավորման ցանցի հարցում ունենք բնակավայրեր, որտեղ 0 կետ լուսավորություն ունեն։ Այսօր տվյալ բնակավայրերը 100%-անոց լուսավորված են, եւ Անի համայնքում կարելի ասել լուսավորման ցանցի տեսանկյունից 80-ից 90% լուսավորման համակարգ ունենք։ Ունենք բնակավայրեր, որտեղ մուտքի ճանապարհների ասֆալտապատման խնդիրներ ունենք, եւ այդ լուծման համար տարիներ շարունակ իրենք անգամ իրենց ունեցած ռեսուրսով հնարավորություն չեն ունեցել խորտային, դեռևս խորտային ժամանակներում ունեցած ասֆալտաշերտի վրա փոսային նորոգման աշխատանքներ կատարելու, եւ մասամբ վերանորոգման, մասամբ նաեւ հիմնովին կառուցապատման արդյունքում մենք կարողացանք նմանատիպ ճանապարհների խնդիր լուծել, մասնավորապես կոնկրետ ներկայացնեմ Իսահակյանում, Ջրապի բնակավայրում, Անիպեմզա բնակավայրում 27 կիլոմետր ճանապարհից շուրջ 2 կիլոմետրը վերանորոգման փոսային նորոգումով կազմակերպեցինք, բայց դատարացրել ենք, քանի որ pedagogan ունեցած ներդրումներով այնտեղ պլանավորվում է կապիտալ նորոգում իրականացնել, եւ հետեւաբար ռեսուրսները չենք ուզում, որբիսի Չանան կամ դուրս գանից կլանջիկ բնակավայրում կոնկրետ նաև հնարավորություն ունեցանք Շվեյցարիայի բարերարների միջոցով զերո մասնակցությամբ բոլոր իմաստներով, թե pedagogan, թե համայնքային, թե քաղաքասարագության կողմից կառուցել նորովի նոր մանկապարտեզ, լրիվ ունեցած չափորոշիչներին համարժեք, եւ կարելի ասել ռեսուրսները փորձում ենք հնարավորինս ճիշտ կառավարել, եւ թիմի կառավարման մոդելից եւս շատ կարեւոր է։ Ու նաեւ ասեմ, որն է սրա մեջ առաջի կարեւոր բանը հաջողություններից մեկը, երբ դու կարողանում ես արդագնա աշխատանքային մեթոդով լուծումներ ապահովել բոլոր բնակավայրերում, ի վերջո տեսեք խոշորացման երկրորդ մոդելի կոնկրետ իմաստը, որը ներգրավվածությունը ապահովում 50% բնակավայրերից եւ ավելի ավագանու ներգրավվածությունը, սա կարեւոր կոմպոնենտ է։ Ինչով է առավելությունը։ Ի վերջո, տվյալ անձնավորությունը, ով ընդդրվում է նաև ավագանու անդամ, ընդդրված է կամ ներգրավվածություն է ինչ-որ բնակավայրի, իր համար առաջնահերթությունը իր բնակավայրն է։ Բայց երբ արդագնա ավագանու նիստով կամ արդահերթ քո ունեցած քննարկումներով, դա կլինի վարչական ղեկավարներով, աշխատակազմով կամ մյուսով, որով դու ունենում ես արդագնանիստեր այս կամ մյուս բնակավայրում, երբ տվյալ մարդիկ նաև այցելում են տվյալ բնակավայրը եւ տեսնում, որ այստեղ առկա է լուրջ խնդիրներ, եւ իրենք են առաջարկությամբ նախաձեռնությամբ հանդես գալիս, որ գիտեք, առաջնահերթությունը սա է։ Սա կարծում եմ կառավարման մոդելի առավելություններից մեկն է։ Շնորհակալություն եւ պարոն Արտաշեսյան, Նիդերլանդներ երկիրը նույնական է Հայաստանի տարածքի առումով։ Այնտեղ մարդիկ գերադասում են ապրել գյուղերում, որտեվ ենթակառուցվածքներ այնքան զարգացած են, երկիրը այնքան համաչափ է, հա, ապակենտրոնացած, որ շատ ավելի լավ է առողջ միջավայրում ապրել, քան քաղաքներում։ Մեզ մոտ այդ համաչափ զարգացման ինդիկատորը պետք է ունենա, որ գյուղերի բնակչությունը հեռավոր սամանային չպետք է պակասի, հակառակը պետք է ավելանա, բայց երաշխավորված դիմնի կրթության, առողջապահության, ժամանց, հա, եւ մնացած ամեն ինչը ապահովելու պես անհրաժեշտ պայմաններ։ Մենք որտեղ ենք այդ իմաստով։ Մենք հենց դեռ նոր սկզբնական փուլում ենք իմ կարծիքով գտնվում, որովհետեւ ինչպես նշեցիք, որ համաչափ զարգացումը իմ գործընկերները առնվազն երկու կոմպոնենտները նշեցին, մեկը տնտեսական զարգացումը որպես այդպիսին, մեկը ներդրումները ենթակառուցվածքների մեջ, բայց իմ համար որպես տեղական ինքնակառավարման զարգացում, որպես համայնքային զարգացում, քանի որ տեղական իշխանությունները առաջին հերթին հանրային ծառայություններ մատուցող օղակա, պետք է չափել համայնքի ու կամ բնակավայրի զարգացումը, թե ինչքանով են մատչելի ու հասանելի են հանրային ծառայությունները, որոնք միտված են հենց բնակիչներին։ Այդ իմաստով ես ուզում եմ ելի միջև խոշորացումը հենց Ախուրյանի օրինակին գամ, երբ կողքի կողքի այն ժամանակ համայնքների բնակիչները իրանց երեխաներին բերում էին մանկապարտեզ, որ Ախուրյանում էր գտնվում ու ֆինանսավորում էր Ախուրյանի բյուջեից, այնտեղ երկու հատ խնդիր էինք տենում։ Առաջինը այն, որ
այդ երեխայի ծնողները իրանց հարկմուծում էին կողքի համայնքի բյուջե, և նույն ժամանակ օգտվում էին այն ծառայությունից, որը Ախուրյանի բնակիչներ հարկերի ու տեղական տուրքերի միջոցով հավաքվում էր գումար ծառայություններ մատուցելու համար։ Այսինքն անհավասարություն էր, թե այդ գումարով վատալի ով ծախսում։ Երկրորդ հելի, որը վատ, հա, ասենք պրակտիկա էր, եթե տեղական իշխանություններին ընտրում էին այս կոնկրետ Ախուրյանի բնակիչները, կողքի համայնքին ընտրում էին իրանց բնակիչները, այդ դեպքում համայնք այն երեխայի ծնողները, ովքեր հաճախում էին կողքի մանկապարտեզի, հա, այդ ծառայությունից օգտվում էին, ոչ մի ձև չէին կարողանում ազդել այդ ծառայության որակի հարմարվածության արդյունավետության վրա։ Այս դեպքում խոշորացումը բերում է, որ նախադպրոցական կրթությունը, նախադպրոցական ծառայությունները շատ ավելի հասանելի ու մատչելի են լինում, գումարած դրան մարդիկ կարող են որոշումների վրա ազդել։ Այդ դեպքում ես կարծում եմ, որ ամեն դեպքում համայնքների այդ բնակավայրերի զարգացումը հենց բերում է այդ ծառայությունների հասանելիությանը, ու այսօր էլի մեր համայնքներում լավ պրակտիկա ունենք, երբ երեխաներին արդեն համայնքապետարանը իր ունեցած տրանսպորտային միջոցով փորձում է թե սպորտ դպրոց, թե երաժշտական դպրոց այդ ծառայությունը հասանելի դարձնելով, քաշ գիտակցելով, որ հնարավոր չի բոլոր բնակավայրում երաժշտական դպրոց կամ մարզադպրոց ունենալ։ Այդ դեպքում, եթե մենք նայում ենք, որ այդ երեխայի, այդ բնակավայրի երեխան հնարավորություն ունի այդ ծառայությունից օգտվելու, նշանակում է այդ համայնքը, այդ բնակավայրը նույնպես զարգանում է։ Երկրորդ կարևոր պայմանը էլի մենք նշում ենք, որ էլի ծառայությունները, որոնք օրինակ ասացինք ճարտարապետի կամ հողաշինարարի կամ այլ մասնագիտական այդ ծառայությունները, որ կան, այն ժամանակ մարդիկ գալիս են իրանց գյուղապետարան, ասում են մենք ուզում ենք տուն սարքենք, այդ մարդը ոչ մի ձև չէր կարող խորտար ասել, չէ, այս տունը ցենս պիտի լինի կամ կրունտի տակ ջուրա գտնում։ Այս դեպքում ես մտածում եմ, որ ավելի խոշոր համայնքում այդ ծառայությունները շատ ավելի որակով են լինում, որ էլի բերում է հենց այդ բնակավայրի զարգացման, այսինքն եթե մեր չափորոշիչները ծառայությունների մատուցման տեսակետից նայենք, մենք կարող ենք երաշխավորված ասել, որ բնակավայրը ամեն դեպքում պիտի զարգանա։ Շնորհակալություն։ Մեր արդեն քննարկման կայացած հատվածում ես շատ լավ բաներ լսեցի, ավականուտերի կարևորումը, քաղաքացիական հասարակության, ընդ որում դա հիմնականում ասացին հենց համայնքային իշխանությունների ներկայացուցիչները, այդ շատ լավ է, թե ինչքան շատ մեխանիզմներ կան, որպեսզի համայնքը կարողանա մասնակցել և նաև որոշումների վրա ազդելու առումով, չափազանց կարևոր է, արդյոք դա այդպիսին է իրականության մեջ, և այն ամբողջ հարցերի շրջանակը, որոնք կարող են ապահովել այդ զարգացումը, լայն քննարկումով է իրականացվում։ Այսինքն ավականու ինստիտուտի նոր մոդելը, որ հիմա ձեզ մոտ կա, և դրա արդյունավետությունը դուք ինչպես եք գնահատում, արդյոք դրանք իսկապես բազմակարծիք ավականիներ են այլևս, թե առաջվա նման բոլորը միասին միայն կողմ էին քվեարկում, երբեմն նաև ներկա չլինելով, տանը ստորագրելով, որ իրենք մասնակցել են, և մյուսը ինչպիսին է հանրային մասնակցությունը։ Լավ բաներ ասացիք դուք, այո, շրջիկ համայնքապետարան, արդագնա նիստեր, դա հենց որպեսի հասարակություն ինչքան հնարավոր է շատ կարողանա մասնակցել։ Խնդրեմ, պարոն Աբրամյան։ Շատ կարճ մի երկու դիտարկում համայնքների ֆինանսավորման մասով, մեր գործընկերները ասացին, համայնքի ղեկավարները, որ համայնքների ֆինանսավորումը պետական տոտացանարի մասով համենայն դեպս հոպողթյան չի ենտարգվել, և դա իրականում այդպես է, բայց Սունվենցոն ծրագրերի ծավալի աջը ցույց է տալիս, որ իրականում փաստացի այդ ֆինանսավորումը շատ ավել է, և այդ հնարավորությունը ես արդեն իմ խոսքի մեջ նշեցի, որ սահմանափակված չէ, այսինքն եթե համայնքներից ավելի շատ առաջարկներ են լինելու, դա ֆինանսավորվելու է։ Ինչ վերաբերվում է ավագանու ինստիտուտի կայացմանը, այն մեխանիզմով, ինչով որ ընդդրվում էր ավագանին նախկինում, ակնհայտ էր, որ ինքը միասնական մարմին չէր կարող լինել, որովհետև դա անատների խումբ էր, ավագանու անդամները բոլորը առանձին անատներ էին։ Համամասնական ընդրակարգը նպատակ ունի վերելու նրան, որ քաղաքական կուսակցությունները նաև պատասխանատվություն ստանձնեն տեղերում, և արդեն ավագանու անդամները ի սկզբանե ընդրված լինելով որոշակի քաղաքական ուժի կամ դաշինքների կազմում ներգրավեն միասնական դիրքորոշում։
գաղապարը ավելի իմ տեսակետի ժողովրդավարական էր, ավելի ճիշտ էր եւ ապագայում ինքը անպայման իր արդյունքները տալու է, բայց ընթացքը ցույց է տալիս, որ այս կարճ ժամանակահատվածի ընթացքը այդ տվյալ ընտրություններից հետո, որ ապագանու գործունեության տրամաբանությունը այնուհանդերձ ցավոք սրտի դեռևս չի փոփոխվել։ Մասնավորապես համայնքի ղեկավարի դերակատարումը շարունակում է մնալ որոշիչ շատ դեպքերում եւ առավելապես երկրորդը համայնքի ապագանու խմբակցությունների անդամները, քանի որ տվյալ կուսակցությունները տեղերում դեռևս կայացած չէին եւ միայն այդ առիտով մասնակցեցին ընտրություններին, որոշիչ դերակատարում չունեն, այսինքն անհատները միևնույնն է հանդես են գալիս իրենց առանձին մոտեցումներով եւ ծրագրերով, բայց որոշակի ընտասք ապահովելու պայմաններում քաղաքական կուսակցությունների որոշակի ներկայությունը, եթե իրենք որոշում կայացնեն, որ տարածներում իրապես գործում ներկայություն պետք է ապահովեն, լինելու դեպքում այս պրոցեսը նպաստելու է նրան, որ իրականում այդ քաղաքական պրոցեսները, որոնք լինելու են ավագանում, իրական բոլոր տեսակի համայնքային զարգացման թե ծրագրերը, թե համայնքային զարգացման ուղղությունները քննարկվեն ամագանու ինստիտուտում եւ կայացվեն ճիշտ ժողովրդի համար, համայնքի բնակության համար նպաստավոր որոշումներ։ Մասնակցային գործընթացը այս պարագայում նույն վիճակի մեջ է, համայնքի բնակիչները պետք է որ իրենց ընդրյալ կուսակցություններով եւ իրենց ընդրյալ ավագանի անդամներով մասնակցեին, բայց փորձել ես ընտասկի համայնքային լսումների պրակտիկան եւ այլն ցույց է տալիս, որ այդ լսումները անցնում են չափազանց պասիվ միջավայրում, համայնքային բնակիչները գործնականում որևէ շահագրգռվածություն ցույց չեն տալիս։ Միակ ներգրավիչն եմ եղել համայնքից այդ հսկա տարիճում, ինձ նույնիսկ պատմ զգացել, դե այո, հասարակությունն ինքս պասիվ է, բայց պետության կառավարության դերակատարումը մասնավորապես տարածքային կառավարման մարմինները ամենայն ձևով խրախուսում են, որբիսի եւ իրենց գործունեությամբ նպաստում են, ցանկանում են նպաստել, որ համայնքներում ավագանի համայնքի ղեկավար հարաբերությունների եւ ընդհանրապես համայնքի ավագանու ինստիտուտը կայանա, որովհետեւ այդ ինստիտուտի կայացումը ինքը ինքնին արդեն բերելու է տարածքային զարգացման համաչափ, համայնքների զարգացման միավորված որպես արդյունք արդեն տարածքային զարգացման։ Պարոն Գիտյան, պարոն Նազարեթյանը վերջերս եղել էր ձեր ավագանու ինստիտուտին, ասում էր, որ շատ պես ակտիվ քննարկում էր, դա բացառություն է եղել, թե օրինաչափություն է եւ ընդհանրապես ձեր ավագանու գործունեությունը եւ հանրային մասնակցությունը ազատությունը եղել է, սկսած մինչեւ խոշորացումը շատ ազատ են եղել, ես որպես համայնքի ղեկավար նաեւ կողմնակից եմ եղել, որպեսզի ազատ կարողանան արդարադրեն տեսակետներ ասեն եւ վերջին այս փոփոխությունները նորեն եւ կայացման դերևս ճամփա ունեն ասնելու բավականին լուրջ։ Պարոն Արդաշեսյանն ասաց, որ մենք նախկինում ունեինք ուժեղ համայնքի ղեկավարներ, թույլ ավականի, բայց չասես, որ այսօր էլ ունենք ուժեղ ավականի, թույլ համայնքի ղեկավարներ, այստեղ կարծես թե հագարագն է, եւ նաեւ ես ասեմ, որ ի սկզբանե ես միշտական կողմնակից եմ եղել համայնքի ղեկավարի ուղղակի ընտրություններին, ավականին բավականին արդեն հիմքեր կան, նախադրյալներ կան, որ համամասնական կուսակցական ընտրություններում ավելի կայացած է եւ ավելի կայանալու է, բայց իմ տեսակետն է դա, որ համայնքի ղեկավարը պետք է ընդրվի ամբողջ ժողովրդի կողմից, եւ այստեղ եթե մենք հակակշիռներից ենք խոսում, այս դեպքում ավելի ավականի համայնքի եւ համայնքի ղեկավար, այստեղ հակակշռելու մենք իրոք խնդիրներ ունենք եւ ավելի ես գտնում եմ, որ ավելի զարգացումը արդյունավետ է լինելու այս առումով։ Ինչ մնում է, բավականին հա հիմի ակտիվ է, եւ առավել եւս խոշորացման արդյունքում հնարավորություն ունեցան բոլոր համայնքները հերարցակման, որը հնարավորություն է տալիս մեր ազգաբնակությանը, եւ փորձը նաեւ ցույց տվեց, որ սկսել են ավելի ակտիվ հետեւել ավականունիստերին օնլայն, եւ հետագայում էլ մնում է անհրաժեշտության դեպքում կարող են տեսնել նաեւ գնահատական տան եւ համայնքի ղեկավարին եւ ավականուն
իրենց ակտիվության առումով, բարձրացրած հարցերի արդյունավետության առումով ազգաբնակչությանը տեսանելի են եւ հետագա նայվենդրությունների համար սա կարեւոր է եւ մեզ համար ավականու եւ համանքի ղեկավարի եւ ազգաբնակչության համար ճիշտ կողմնորոշվելու բոլոր դեպքերում ավականին ճիշտ է համամասնականը իսկ զարգացում ես գտնում եմ որ հետագայում նաեւ ճանապարհ կանցնելու եւ զարգանալու Պարոն Գևորգյան Գիտեք, առհասարակ քննարկումների ժամանակ միշտ փորձվում է բաժանարար գծել դնել ավագանի համայնք, բնակչություն, աշխատակազմ, համայնքի ղեկավար այս ֆորմատի մեջ, տարիների մեջ, երկարամյա աշխատանքի մեջ ես ընդամենը մեկ բան եմ կարողացել քաղել, որ յուրաքանչյուրը ժողովրդի միջից դուրս եկած ներգայացուցիչներն ժողովրդի վստահության քվեն ունեցող եւ հետեւաբար գալիս են ծառայելու ժողովրդի ունեցած վստահությանը եւ համայնքին բերելու զարգացում։ Եվ շահերի բախման մեջ, եթե փորձում ենք մտնել թե համայնքում ավագանու օրակարգում կամ ընդհանուր համայնքային շահերի մեջ, կարող է համայնքի շահերին վնասակար կամ վնասաբեր գործոններ լինեն, որը թե համայնքի ղեկավարը, թե աշխատակազմը կամ ունեցած ընդհանուր աշխատանքում ներգրավվածությունը բերում է այն վիճակին, որ այստեղ վատ բան է լինում եւ պետք է դա կանխարգել, ես նման երևույթ չեմ ունեցել երբեւե։ Եվ հետեւաբար միշտ փորձել ենք աշխատել կառուցողական յուրաքանչյուրը իր ունեցած հայացքների մեջ, իր ունեցած դիրքորոշումների եւ չեմ մարդիկ ովքեր ինչ որտեղ տրամադրված կամ մտածելով մտածածին որ գիտես իրենք գալու են որբիսի համայնքը փրկեն կամ համայնքի ունեցած ոչ ճիշտ կառավարումը բայց ժամանակի մեջ մարդիկ զգացել են որ այստեղ յուրաքանչյուրը միտված է կամ համայնքին կամ համայնքի ազգաբնակչությանը եւ հետեւաբար այս բաժանարար գծերը իմ համար երբեւե եղել եւ մնում է որպես անդրամաբանական եւ ուզում եմ որ մեր հասարակությունը եւս Իրազեկ լինելով այս մոդեցմանը եւ այն պրակտիկային, որը տարիների մեջ մենք ունեցել ենք, այստեղ ուղղակի իրենք եւս ընկալեն, որ ոչ մեկը համայնքի դուշմանը չէ եւ չի ուզում համայնքին որևէ վնասակար ազդեցություն պարգևել։ Իսկ եթե կան մարդիկ ներգրավվածություններ, ովքեր իրենց ունեցած գուցե հայացքներով, գուցե անձնական նկատառումներից կամ քաղաքական մոդեցումներից կփորձեն ընդվզել խնդիրներ առաջացնել, դա այլևս վնասակար ազդեցություն է բերելու համայնքին։ Այնպես որ Իմ մոտ հարցի մոդեցումը այս ֆորմատի մեջ է եւ կարող եմ ասել, որ համայնքում, այո, եթե թիմային ճիշտ մտածելակերպով եւ ճիշտ ունեցած կառավարման մոդելով մենք փորձում ենք կառավարում իրականացնել, որը նաեւ բնակչության ունեցած շահերից եւ խնդիրների լուծման տեսանկյունից է գալիս, սա կարծում եմ ամենաճիշտ մոդեցումն է եւ փորձենք լինել կառուցողական։ Շնորհակալություն։ Իմ ընդհանուր ընկալումներով Հայաստանի, հա, մեծագույն խնդիրներից մեկը այն է, որ գործադիրը օրենսդրի նկատմամբ ունի գերակայություն, առավելություն։ Տեղական մակարդակում դա նորից, հա, համայնքային իշխանություններն են եւ իշխանության ներսում գործադիր մարմինը ավականին էլի նույն գերակայությունը կա եւ դուք եք ձեր խոսքի մեջ նշեցիք այ ձեր տեսանկյունից այդ ավականու նոր մոդելի իշխանով կարող է նպաստել որպեսզի մենք ունենանք հագակշիռներ իսկապես եւ ինքը կարողանա ազդել բազմակարծիք քննարկումների եւ այդ քննարկումների արդյունքում ավելի արդյունավետ որոշումներ կայացնելու եւ ընդհանրապես բնակչի քաղաքացիական հասարակության դերը որը կարող է լինել շատ բարի ինչպես ես ձեր հետ համաձայն եմ որ միշտ օրենսդիրը շատ ավելի հանված դեր առնելու ունելու քան գործադիրը ուստեղ այն կարծիքով պայմանավորված է ինֆորմացիայի ասիմետրիկությամբ, այսինքն այն մարդով գործի մեջ է միշտ ավելի տեղեկացված ալում, քան թե այն մարդում համար այդ գործն անում են։ Ու այդ դեպքում, եթե տեղական իշխանությունները որպես գործադիր մարմին, հա, ասենք, իր աշխատակազմով չի կարում հավասար ինֆորմացիա բերի ավականուն ու ավականին, որպեսզի տեղեկացված որոշում կայացնի, ավականուն միշտ դժվարություն ունենալու հասկանալու թե կոնկրետ ժամանակ, կոնկրետ այդ որոշումը կայացվում ու այդ բերմա կոնֆլիկտի հետո որ տեղական համայնքի ղեկավարը չի ուզում ավականուն շատ տեղեկացնի, որովհետև ինչքան սկսում է շատ տեղեկացնել, այնքան պետք է երկար բացատրի, թե օրինակ այդ ջրագիծը խեր պետք է ստանել, որովհետև ասենք ինքը ամեն օրը դրա մեջ է, ամեն օր հանդիպումների մեջ է բնակչության հետ ու այդ նույն բանը պետք է բերի, որը երկար ժամանակա տանում, երկար ռեսուրս է պահանջում։ Իմ կարծիքով ստեղ էլի խնդիր ունենք, որովհետև կարող է այդ դեպքում հենց ունենանք կուսակցական ու համայնքային շահերի բախում ու մենք մի քանի օրինակ ունենք այս նույն փոփոխությունը, որ անցել են կուսակցականի, երբ
համայնքում ընտրված ավականին չի կարողացել որոշում կայացնել կամ իրանց կոալիցիաների ստեղծման հետևանքով որոշակի պրոբլեմներ են ունացել, օրինակ մինչև հիմա փառակարում, հա, ասենք որոշակի ինչ-որ պայմանավորվածության հիման վրա կամ Վարդենիսում 2-3 անգամ ընտրություն արեցին Տաթևում մեկ ձենի փոփոխությամբ որոշակի պրոբլեմներ էր առաջանում, ուստեղ գալիս է նրան, որ մենք այսօր համապետական կուսակցության շահերը բերում ենք, իջացնում ենք համայնքային մակարդակում, փորձում ենք բախում ստեղծենք համայնքային շահ ու կուսակցական շահի համար, մենք այդ ռիսկը ճիշտ ասած կանխատեսում ենք ու դրա լուծումը տենում ենք, որպեսզի քաղաքացիական հասարակությունը, մասնավորապես համայնքում նախաձեռնող խմբերը կարողանան առանց կուսակցական որևիցե պատկանելության ընտրվեն ավականու, որը բալանսավորող էլեմենտ կլներ։ Այստեղ այդ պարլամենտական կառավարման ձևերի մեջ շատ դեպքեր ունենք երկրների, երբ ընդամենը 2-3% հավաքած կուսակցություն է, որը ներկայա պարլամենտում, որոշիչ դեր ունենում, որովհետև իրա քվեարկությունից է կախված, թե որոշումը կանցնի, թե չի անցնի։ Ու այդ դեպքում եթե կարողանայինք հասնենք, որ հենց համայնքի բնակչության նախաձեռնող խմբերը այդ դերակատարումը ունենային, երևի բալանսի կբերեինք, այս ուղղությամբ կարծում եմ մի փոքր քայլ ավել պիտի անենք, որպեսզի կարողանանք ազգային կուսակցություն շահը ներկայացնող կուսակցության անդամին բացատրենք, որ այս ուղղությամբ ինքը թեկուզ իրավորոշումով պիտի դեմ գնա այն կուսակցությանը, որից ընտրվել է, որը երիտե Շնորհակալություն, իհարկե տեղական ինքնակառավարման հիմնական նպատակը ծառայություններ մատուցելն է, բայց չափազանց կարևորը նաև տնտեսության զարգացումը ընդհանրապես և մասնավորապես գյուղատնտեսության, հատկապես խնդրեմ, արեք, բայց շատ փոքր կուսակցական ընդդրությունները, նաև թերություններից մեկը եղավ այն, որ շատ արժանի տեխնազուներ մարդիկ դուրս մնացին ընդդրությունների մասնակցելուց, որովհետև մարդիկ կային, որ անկուսակցական էին, ճիշտ է, հնարավորություն տվել էր օրենքը, որ որևիցե կուսակցության հետ համագործակցելով մնալով անկուսակցական լինելով, բայց եւ համանքի ղեկավար առաջադրվելու հնարավորությունից ցերկվեցին եւ չուզենալով որևիցե կուսակցությունից կախվածություն ունենալու, պարոն Արդաշեսյանն արդեն ասեց, չերկարացնեմ, դուրս մնացին։ Այսինքն այդ հնարավորությունը չեղավ։ Նաև օրենքի մեջ հետագայում ի նկատի ունենանք, որ հնարավորություն տանք ինքնուրույն որոշ մարդիկ, ովքեր որ ուզում են, անկախ ավականու կարգավիճակով է կամ համայնքի ղեկավարի, այդ հնարավորություն ունենան մասնակցություն ունենալու։ Շատ լավ, քանի որ մեր քննարկում բանավեճը մոդենում է ավարտին, հա, շատ լավ է, որ դուք ուզում եք, բայց մենք այդ հնարավորությունը այս պահին չունենք, դե այդ դեպքում իմ եզրափակիչ հարցը տնտեսության զարգացման և գյուղատնտեսության մանավանդ ներկայիս մարտահրավերները ցույց են տալիս, որ դրանք չափազանց կարևոր են, և սուբվենցիոն ծրագրերի մասին արդեն խոսվեց, ես կուզենայի, որ դուք ասեք այնպիսի ծրագրերի մասին, որոնք առանձնանում են նրանով, որ երրորդ կողմ է ներգրավել այդպիսի ծրագրեր, եթե ունեք այդպիսի օրինակներ, այսինքն բացի տեղական իշխանություններից և կառավարությունից երրորդ մասնավոր կողմ է ներգրավել, եթե այդպիսի օրինակներ կան, խնդրեմ։ Այս ամենը, ինչի մասին մենք խոսում էինք, տևական ժամանակ է, միտված է գերազանցապես մեկ բանի, որպեսզի տեղերում զարգանար տնտեսությունը և համայնքի բնակիչների, սեփական եկամուտների հետևողական աճը նպաստել նրան, որ նրանք ավելի լավ ապրեն։ Գյուղատնտեսական ծրագրերի մասին շեշտադրումը կարծում եմ, թե պայմանավորված է նրանով, որովհետև մեր մարզը նաև գերազանցապես գյուղատնտեսական ոլորտային ուղղվածություն ունի, խնդիրը նրանում է, որ կառավարությունում արդեն իսկ տևական ժամանակ է, 4 տարուց ավել է տարբեր գյուղատնտեսական ծրագրեր են իրականացնում և հենց այն տրամաբանության մեջ, որ նոր դուք ասեցիք, այսինքն ամեն դեպքում նախաձեռնողը տվյալ պարագայում մասնավորն է, գյուղատնտեսն է, գյուղացին է կամ կոլեկտիվ տնտեսությունն է, իսկ պետությունը այդ ծրագրերի միջոցով որոշ դեպքերում նաև հնարավոր է նաև համայնքը ունենում է մասնակցություն այդ ծրագրերի, առանձին դեպքերում այս դեպքեր հիմա չեմ կարող հիշել կամ ասել, բայց այն, որ կան 1 տասնյակից ավել նմանատիպ ծրագրեր և հողօգտագործողների համար
եւ անասնապաների համար եւ սպանդանոցներ, ժողովրդական արդարադրություն հիմնել ցանկացողների համար դա փաստ է, եւ այդ ծրագրերի մասին թե մարզպետարանի կայքերում, թե կառավարության խողովակներով անընդհատ բարձրաձայնվում է, եւ խնդիրը նրանում է, որ այսօր եթե որևէ անձ կամ ժողովրդական տեսություն ցանկություն ունի քիչ թե շատ լուրջ գոյատեսցունով զբաղվել, կարծում եմ նա այդ հնարավորությունը ունի։ Այլ խնդրեմ, համառոտ իշքան հնարավոր է, պարոն Եգիթյան։ Նախ ասեմ, որ սուբվենցիոն ծրագրերի երրորդ կողմի մասնակցությունը շատ կարևորում ենք, եւ մենք դա արդեն պրակտիկայում բավականին կիրառել ենք, ունենք կատարված աշխատանքներ, որտեղ երրորդ կողմն է մասնակից եղել, նաև պետությունն է ընդառաջ գնում այս հարցում, եթե կա երրորդ կողմի մասնակցություն եւ 20% չափով երրորդ կողմի մասնակցում է, համայնքի մասնաբաժինը եւս 5% վիճեսվում է, եւ սա մենք, ես որպես համայնքի ղեկավար, մշտապես ունեմ մի քանի ծրագրեր, ժամանակից սողության պատճառով չներգացնեմ, որտեղ ներգրավված են երրորդ կողմը, նույնիսկ կա ծրագիր, որ ամբողջությամբ համայնքի ներդրումը վերցրել երրորդ կողմն իր վրա, այս շատ կարևոր է եւ մենք այս ուղությամբ աշխատանք տանում ենք։ Ճիշտ ասված, որ մեր մարզը բացառությամբ Գյումրի քաղաքի որ կենտրոնն է, մնացածը հիմնականում գյուղատնտեսական բնակավայրեր են, գյուղեր են, տարածքներ են, եւ այստեղ շատ կարեւոր է գյուղատնտեսության բնակավարում նոր տեխնոլոգիաների ներդրման, եւ որպես երկար տարիների փորձ ունեցող ասեմ, որ գյուղատնտեսությունը լուրջ զարգացում կունենա այն դեպքում, երբ փոքր հողակտորներ հողերի խոշորացման գործընթացը կսկսվի լուրջ, քանի որ մեր հողերը մասնատված են, մենք բնակավայրեր ճյուղեր ունենք, որ մեկ հողաբաժինը կազմում է ընդամենը 3000 քառակուսի մետր։ Էլ չեմ ասում, որ դա մշակելը եւ անիմաստ է եւ անհնարին է շատ դեպքերում։ Այստեղ հողերի խոշորացումը շատ կարեւոր է եւ նոր տեխնոլոգիաների եւ կիրառումը շատ անհրաժեշտ։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Գևորգյան։ Այդ ծրագրերը բերել են մի քանի հաջողություններ, դրական էլեմենտներ, որոնք հնարավորություն են տվել աշխատակազմին աշխատելու իրենց ունեցած մասնագիտական որակավորման վրա, որպեսզի կարողանան ծրագիր կազմեն, հասարակության հետ հանրային քննարկում կազմակերպեն ծրագրի վերահսկողական էլեմենտներ, եւ նաեւ բյուջեի հավաքագրման գործառույթ է։ Եվ այստեղ միջթիմային, միջբնակավայրային բավականին մրցակցային վիճակ է ստեղծվել, քանի որ եթե նախկինում խոշորացված չեն եղել եւ որպես առանցին միավորներ են գործել բնակավայրերը, համայնքները, տվյալ դեպքում մեկի մոտ հարգերի գանձման սեփական եգամդային մասի ցուցանիշը եղել է 10%, մյուսինը 90%, մյուսինը 120% եւ այլը, սա բերում է այն արգումենտին, որ եթե մենք կարողանում ենք մրցակցային վիճակ ստեղծել նաեւ ներթիմային, ներբնակավայրային միջակայքի մեջ, նպաստում է հարգերի գանձման բարձր ցուցանիշին, որ ճիշտ իրազեկման պայմաններում հասարակությունը, տվյալ վարչական ղեկավար եւ բնակավայրը պատրաստ լինեն, որ եթե պետությունը համայնքը ներդրում է կատարում, իրենք պետք է իրենց ունեցած հարգային ծառայությունները եւս կարողանան ճիշտ եւ արդյունավետ գանձումներ ապահովեն։ Եվ ծրագրերի տեսանկյունից տեսեք, սուբվենցիոն ծրագրերը բերել են բավականին ակտիվ ընթացքի, քանի որ սկսված մինչեւ 30-ից 60% շեմի տարբերությամբ է լինում, եւ այստեղ հնարավորություն ենք ունենում նաեւ որպես այլ ներդրող, եթե ապահովվածություն ապահովենք, հետեւաբար 5% համայնքը ստանում է եւս բոնուսային կարգավիճակ։ Վերջին ծրագրերի մեջ մենք նաև ունենք հաջողություններ Վիոլա ջուր ընկերության հետ համատեղ աշխատելով, որով ջրային ծրագիր են իրագործելու Քարաբերդում, որը ջրազուրկ բնակավայրերից մեկն է եւ անցած տարի ունեցել ենք լուրջ խնդիրներ, կարելի ասել ամբողջ ֆինանսավորումը իրենք եւս պատրաստական են, որը նորմատիվը շեղվում է, եւ մենք փորձում ենք նաև ապահովել Լանջիկ բնակավայրին, որտեղ նաև ներդրում են ապահովելու Շվեյցարիայի բարերարները, ինչպես նաև Շեն բարեգործական կազմակերպության միջոցով եւս կարողանում ենք այլ ներդրումներ ապահովել։ Կոնկրետ ցիտանկովում կարողացել ենք նաև բացել Մանգապարտեզ, Շեն բարեգործական օրինակները լավ է դուք արդեն ելեցիք, Երջանիկ եք դուք, եւ որտեղ մենք հնարավորություն ենք ունեցել ունենալու Շինանյութը ապահովում է տվյալ կազմակերպությունը, աշխատուժի հետ կապված խնդիրները լուծում է համայնք, եւ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի հետ համագործակցության արդյունքում շատ ավելի շահեգան ծրագիր, որով 5% համայնքի ներդրումը 95% տարածքային զարգացման հիմնադրամով մեքենա-տրակտորային պարգի համալրումը, որով նաև համայնքը պարտավորություն ձեռք բերեց, որ կարողանա ապահովել այդ տվյալ պարգի կառուցումը, որը այլևս կյանքի կոչված է եւ ծառայում է ամբողջ Անի համայնքի զարգացմանն ու ծառայությունների մատուցմանը։ Շնորհակալություն, 2 րոպե, պարոն Արտաշեսյան, խնդրեմ։ Ուղղակի մի հատ օրինակ բերեի, որ ներդրողը գալիս է, ուզում է մի բան սարքի, առաջինը գնում է կառավարություն կամ մարզպետարան կամ նախարարություն, չի գալի համայնքի ղեկավարին հարցին, ուզում եմ ձեր մոտ բան սարքեմ։ Խիա գնում, որտեւ այս ուրադրությամբ տեղական իշխանությունները
այնքան լիազորություն չունեն, որ լիազորությունները այնքան ապակենտրանս չի, որ ներդրողը առաջերթին գա համայնքի ղեկավարին հարցնի, ես ուզում եմ ձեր մոցային ծտեսություն սարքեմ։ Այսօր վարկերը սուբսիդավորվում են պետության կողմից, մաքսային արտոնությունները տրվում են պետության կողմից, հարկային արտոնությունները տրվում են պետության կողմից, համայնքի ղեկավարը ինչ պիտի անի, ոչ բան։ Ինչ պիտի անի։ Հա, ուզում եմ ասեմ, եկեք սկսենք ապակենտրոնացումից, եկեք սկսենք համայնքի ղեկավարին լիազորություն տալու, որ ինքը կարողանա այդ ներդրումները ներգրավի։ Մինչև էդի չանենք, խոսալ տնտեսական զարգացման մասին համայնքի մակարդակում տեղական իշխանությունների զուրը։ Շնորհակալություն, շնորհակալություն, արդնավետ քննարկում էր, մենք 6 թվով հարցերի պատասխանեցինք, ընթացքում դրանից ավելի շատ հարցեր առաջացան, մենք եւս մեկ քննարկում ենք ունենալու համայնքների միավորման արդյունքում դրանց արդնավետ կառավարման բարձրացումը բոլորիս շահերից է փոխում, որտեղ բոլորս ապրում ենք համայնքում, յուրաքանչյուրս ինչ-որ մի հատ շատ կոնկրետ, եւ հա, բնականաբար մենք շահագրգիռ ենք։ Շնորհակալություն բանավեճի մասնակիցներին, ցտեսություն, մի շնոր հանդիպում։